Tokyo-ի մետրոպոլիտենի ամբողջ տարածքը կառուցապատված է բարձրահարկերով։ Հոնտակայքում կտեսնեք այսպիսի դռներ, որոնք տանում են դեպի գետնանցում։ Այնտեղ հասնելու համար պետք է 116 աստիճանավանդակ հաղթահարեք։ Դա մոտավորապես 5-6 հարկանի շենքի բարձրություն է։ Գետնանցումը հունական տաճարի տեսք ունի՝ 177 մետր բարձրությամբ և 78 մետր լայնությամբ։ Տարածքը հսկայական է, նպատակը կանխել ջրհեղեղները։ Երկարատև անձրևների ժամանակ գետը վարարում է և բնակիչների համար դառնում սպառնալիք։ Սակայն անձրևաջրերը կուտակվում են հենց այս տարածքում և ավելի քան 6 կիլոմետր հոսելով միանում գետի բնականոն հոսքին, այսպես կանխելով ջրհեղեղի վտանգը։ Ջրի հոսքի համար նախատեսված թունելներն ունեն 10 մետր տրամագիծ։ Այստեղ գործի են դրված այսպիսի սարքեր, որոնց արտադրության առաջատարը հենց Ճապոնիան է։ Այս տեխնոլոգիայի միջոցով Տոկիոն տասնյակ անգամներ կանխել է ջրհեղեղները, որոնք սպառնում են նաև շատ այլ բնակավայրերի։ Ճապոնացիները պատրաստ են իրենց փորձով կիսվել բոլորի հետ։ Այս պահին մեխանիզմը գործի է դրվում Ինդոնեզիայում։